Yeme bozulman sanatın dolu gün şunresi, içer yat bölgesi, ime at bayisi, İnçesin Osman'ın cebin sütü yeme marka gül mahkemesi, yavaş ısmayan asla sanmayısı, nıma par, habit yarınız, habit demiş, amen. Oh.
Thank you.
մենք երկով ցույց տվի դետու քանցակցունի այդ խնդրի մեջ։ Հիմա ասենք, թե նախորդ նամակը գրելիս պատճառը միայն այն մանցավոր մարդը չէ, ոչ այլ անոր հայր, որոնք են գործի վեցավ մանցանքը, այլ որպեսի հայտնվի այն հոգատությունը, որ փոխադարձաբար իրար ուղակելունի Աստծո առջև։ Ուստի մենք մեզ մոտ դարված ենք։ Մեր սկսած մոտ դարության վրա դիտոս ավելի ևս ուրախացություն ես, ուրախությամբ պատմելով, թե ինչպես բոլոր դարքով ծկածեցի։ Ձեզի համար բարձանքս հայտնած էի իրեն և ամոթով չմնացի, և ինչպես ձեզի
Oh.
Kristoniye aşkarı Dudone Hayri Rudonu. Hayri Rudonu Aspaza Sunçimeş Libera Genasas Yer Sıpasas Donbune Ur Aragaz Kirkin Meçkısı Badve Ku Hayrıt Umayrıt Bordesi Kanti Dorevi Yergar Port Nyalova Koçmayan Yergar Tariner Ay Ortalaz Gerpsur Orenula Sireli Zavaklar Uşaklıklığın tatsının Harkant'tan menk mevzun olaz Harkelo Menk yevizki hakkınik Mer poprenun doğme Harkant riyev badilı Sunumlarım Anika hoş panche Yete hoş astuzo hoskin Yer batkamin Bahbanovu Yer korsatılıkınız Mer gankin meç Şunarvorlar Haydırlı uğraş Nayavaşur Kayaskanyaç Karakenakan Yegeresko Uğrasun Çin Amasay Parigentan Sırpo Haçi Bor Babunye Spesial Mek Şaptuva Bako Timavore Darguin Beçi Hinkerotta Avar Verasman Sırpo Haçi Karaçika Giyagi Kaçperazi Donin Arito Եգերես ուշ մեջ ճերևիտյունեն ամդիսավոր սուրդ եվ ամապատարակ, որ ու ավոր պատճաջի կարոս։ Միտի պատարակ է, եվ ավոր պատճաջի կարոս է թենիս առաշտոր, պարսլաշինոր դեղ այկազուն արդ եմ ուստովոս Մաջարյան։ Հավար սուտյան ամա պատարակի դեղի դունենա Հաչվերասի անդաստան։ Ես Հայաստանյան ծարակերական եգերեսվով որենքներում տաղավոր դոներում հոգյանդիստյան բաշտոն չի դատարվիշ։ Անհոր և որդվով և ոպվույն սրպով ամեն։ Մարդու անոր հավատացողը հավիտանագյան գյան ունենա։ Սիրելա ավատացյան հետ, դեր իսուսի այս մոսկերում մեջ է, որ գտնեն այս որվան իմաստը։ Եգերեցին, զանազան այդներով կնշեցուն է մեզի խաչի խորուրդ։ Եվ մեր ուշակութ� Հաչը Քրիստոնյային համար նշանակություն ունի։ Հաչը երևելի ամենապարծր աժեքն է Քրիստոնյի հավատացյալին համար։ Հաչը չանչարանքի այն ամենատաժաների ու ադելի կործիկը սոսկալի մախվան այդ նողգալի առակ միտի վերազգեր ուրախության և սրպության կաղծարի նշանին։ Կամկյան որ պատճանը զրավսունք ու դեղի միտի ծիկեր կերպության։ Այո, թաչը դա բերի մասկստացավ, որվել էր Քրիստոս անցավ այն դրել, պանալով նոր գյանքյու ուշատի երազ եք մնալ, զանկազարդկալ է հայ հարակերական եգերեցի իմ խաչը, չի տա անոր ուրա խաչյալ Քրիստոսի երբար։ Որովել է խաչ այլևս մաղաչի իշեցուն էր մեզի, այդ նոր գյանքը հավիտանագանության ճանապար Քրիստոսի խաչին վրա պաստանալը։ Պաստանալու կաղապարը Քրիստոնյության մեջ կարևոր դեմ ունի, ինչպես Մովսես Հրապատին մեջ բոդինցիա ոծու պաստացուց, որպես է կնարորվածներ բժշկույին։ Այնպես ալ Քրիստոս խաչին վրա պաստացավ,
հազում բաղրանքները։ Իսկ մենք ինչպես կնանք հասնի այդ աստվածային պարտությանը։ Քրիստոս գիտեր, թե եկած է մասնալու խաչի վրա, եկած է հրավիրելու և իր հետ բարձրացնելու իրեն հավատացողները, թե այն գադրելության կատակ է։ Այն ամեն տեսակի զողություն հանցն միտարն է աստվածային անհասարելի ծրագրի նարկոցման համար։ Ուրեմն, հասարանալու համար առաջնահերթ պայման է զողություն և անկրկություն սիրելն է։ Մողոս առաքյալս է Քրիստոս մեզ սիրեց և մեզ բրգել ամարին ձիկ Աստուծոն ձայեց որպես զող։ Սիրո արդյունքն է զողությունը։ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդին գովա։ Խաչի խորհրդին համարին է զողությունը։ Քրիստոս ինքնուրույն ձայել է զողությունը ցուցաբերեց։ Մենք այսօր հանցն չենք առնել դուզն իսկ զողություն, ուզենք ունենալ ամեն ինչ առանց չափ կապելու, պատրաստ անվճար։ Փոխարժեք տալու քաղաքը այնքան հեռու է մեզ մեր, որ կդժվարանանք հասկանալու, թե Քրիստոս որքան մեծ զողություն բերավ, թե որքան բարձր ճիմը վճարեց մեզ համար, իր այրունու դաթին քաչին վրա անհրաժեշտ։ Եթե չի միայն խնդրենք Աստուծուն, այլ նաև դարբ փոխարենը։ Քրիստոս այսօր մեր յուրաքանչյուրին այնքան մեծ զողություն չի պահանջել, միայն սիրել ես Աստված, սիրել մեր բարեկամները, ու նաև մեզ ատողները, սիրել խաչը զողության խորհրդանիշը, ինչպես ինձ սիրեց, և հետևի իրեն այդ ճամպեն ընդանալով, խաչին վրա բարձրանալով Տեր Իսուս մեր առջևում այն բացարձակի վերը տալու դուրը, ծոտկերքը համբերության անհավատ օրինակներով ու պատկաններով լեզուրեցրինները, սակայն մեկ օրինակ, մենք կենդանի օրինակ միայն հավարար է, որ Քրիստոս անհամբերեց նախագիծներով, անհամբերեց հալածանքներով, անհամբերեց չարչարանքներով, և վերջապես համբերեց մահվան։ Համբերության շրջանում օրինակ անտեսացավ մեզի ու ուսավ, ձեր համբերության պիտի տրգեք ձեր հոգիներ։ Մենք ինչ բանի և որքան կհամբերենք այստեղ, որքան կհամբերենք աննշան նեղություններով դրվածից, և այն համբերելով բարձրացավ քաչի վրա, ու նաև համբերության անկերազանցելի օրինակ անտեսացավ մեզի։ Եկեք սիրելի ժողովուրդ, այսօր հիշենք այրուհու ձոր Քրիստոս ընկեց քաչի վրա, իր սրբարար այրով, այրուհի այրով դաթին դաթին վճարեց մեր մեղքերում փոխարժելու, իր արյան դաթիններով մաքրագործեց մեր դժացած մեղքերը, փաստացավ քաչի վրա, ու փաստացավ քաչեն ավել, որպեսզի փաստացնե նաև մեզ, և նրա այս քաները կապավոր արեց զողության հոգիով։ Սիրելի հավատացյալներ, նաև եկեք այսօր զսպասենք պայքարի աշխարհի թույլներուն թե, որպեսզի ազատագրենք մեր հոգիները մեղքեր, ու բժշկենք ստանանք։ Մենք ինչ քանի պետք ունենք այսօր, եթե ոչ ապրել մեր խաչերը, հարստացնելու բարձր վայր մեր կյանքի դեղողության ընթացքին, հետևի Քրիստոսի խաչի ճանապարհին, և զետեղել խաչի իրանժանի բարձրության, նաև դեր և պահապան կյանքի այդ Քրիստոսի հավանդ ծրկության։ Սկսենք ամենայն հիմնականին, վերհիշենք Քրիստոսի պատկանը, որ մնացել է մեզ սիրելու զինար։ Տարածենք ներսել, տարածենք Քրիստոսի խոսքերը ամեն օր։ Չպավարվենք մեր բիզերեն, ուստուն խաչեր նախելով միայն, այն խաչերը տողստանան մեր մորդերում կույն, այն խաչերը տողզատարեն ու կերասկացնեն նաև մեր հոգիները, այսպիսով
Միտիտանդան խաչի ուտավորներ։ Հինչ այսօր անգրության և զողոտյան, ովյով կամենքն էր ներկեր սնոդի պապյությունները, ուսանդությունները խաչի մրա։ Պահանոք իրիցալգին և դերասին պարձր աշինքներում։ Ազադենք ներոքիները խավարենք երի ու լալե ու վերացնենք պարստած։ Արիշը ստանակ Քրիստոսի գենտանալար ալյան գաթինները, որ հարկս մեր և պազմած հեղանի։ Եվ ապավիրին խաչի համատալով անոր պահպանարար ուժին և ծնդության երկեն գսելով։ Սորը դուն սուր խաչի կող Քրիստոս, որ գատնեցեիր ուրդություն աշխարի։ Սա պայեսկեզ մեզ ամենայն պորձությունները ամեն։ Եվ դրում ես ամարցակացայն պարպարով պարասկրանս մեր, կարդանս կեզ երկարդրութ հայր եմ կերի ասեր։
Salmos ասաց է, Եհան աստուծո մերում, Salmos ասաց է, Եկնավոր թակավարիս մերում ամայի, որ նստի կարս կերով էյատանց։ Thank you.
Մուհամեդ։ Վերանջեցի ամենասուրբ երաժշտության, որը ոտին և սուրբ ոտին հետ։ Մեղավոր եմ Աստուծո առջևում։ Բոլոր կործած մեր երեսը ոսվանի Աստուծո առջև, սուրբ ասվալածինի և բոլոր սուրբ եմ առջև, ինչպես նաև քո առջևը ով այս սուրբ։ Մեղանջեցի մտածումով, խոսքով ու կործով, երբեմն կամավորաբար, երբեմն ակավար, երբեմն քիրակցաբար, և երբեմն անքիրակցաբար, մեղա Աստուծոր կերաս։ Աստուծոր դողերեց եք որանցանքները։ Մեղանջեցի լեզվորս, չարախոսության, սնախոսության, սուբ երդվով, երդմազնացության, հագարակախոսության, ժողովրդության, քսության և ձարդով, զրպանության, բարակիչ խոսքերով ու արեցքով, դրդրչալով, թշկովերով, թափմասելով և հայրենով, մեղա Աստուծոր։ Աստված դողներեց եք տոլորանցը։ Մեղանջեցի ձերկերովս, կողնալով, ակարելով, զրպելով, զարդելով, լսպատնելով և քաշկրդելով, մեղա Աստուծոր։ Աստված դողներեց եք տոլորանցը։ Դագամին, մեղանջեցի այն յոթ հանցանքներով, որոն մահացում են կերել, թվարգության, նախանցով, պարգության, ձունության, հակարգության, հորկանողության, վրդացիության, և ասոց հողոր նեսարգներովը մեր նա ասկուզով է։ Սասված դողներեց է ձրոց։ Երդեր մեղանջեցի ասկուզով հողոր բատիրաններում է։ Դե հաստարություներուս երկե հրաժարի մերուս մեջ, որոյդ է ոչ հանցնարածները սկատարեցի և ոչ հատ հրաժարած հանդերես հերացան։ Ոհենքը սովեցա, սարայն ոհենքի կորդակության մեջ ծուվացա։ Քրիստոյն ճան շարկել մեջ անցա, բայց կործելոս անարժան դրեցա։ Շարի կիտնալով հանդերց, գարանդորը պարշերեցա, երեսի դապրովս հարի կորձեր են հերացնան։ Բայինցի, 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 որ մեկը ըսկեմ, կամ որ մեկը խոստվանի, այն կան շատեմ անսանքերս, չսվելիք են անորնություներս, ամերելի են սալերս, եմ անբժշկելի են դետքերս, մեղա Աստուծո։ Ես եմ հաշկության միջով և բարեխոս երի Աստուծո միածին
ilaç agentleri kolu kaçın. Yeni bir anı paralı oldu, sorbetsinler anonsu görsün. Gelen yok ya bak, katlıyorum korumu deyip, yedinki tatlı olduğunu almasın. Gelen iyisi kavurmuyorum, korumu deyip alın beni mıhı tabi. Gelen iyisi korumu deyip alın beni şahin ten yedirir. Gelen anı sor, anı tutsun, uzara uyum, attarız ya. Korumu deyip, anın beni dıştan alın. Gelen iyi olmasıdır, korumu deyip alın, korumu beni kırpın. Gelen anı sor, sırt olmak durun, korumu deyip alın, beni desne basmaz. Gelen iyi kağlar derin, bana ve de bana gazoza vortiler bir boç değil. Gelen yalnız zor halaz batsen, artar uçyan hamar. Bana ve de gelin ki tanta orucun anasını. Gelen hep sesi yetti ne kadar ses, bu da halazı. Yesuduk yan sesinden, ammen de sak çarpoz gelmişsin. İmpat çarımız, Kurakat sevgim sırrı zansek. Kuramet emse varsa tuttun şan egin ilkı. Kariba eske boğaz esin sesme. Gel asmar karenir. Anay, yeah.
Ծիրանդերու Դավիթ Հասապյանի Արուս Սոլակյանի Սոլակյան եւ Անուշա Քերտաստաներու միջեցելով Զարուհի Ամիրխանյանի Կարաբեկ Կարաբեկյանի Կարաբեկյան Քերտաստանի միջեցելով Արմեն Վարդանյանի Արտանուշ Արտինի Հարիս Արտանյանի եւ Սոս Յակոբյանի ծառայություն եւ ապակնյալ սիմպոզ Իշխան Մոսաբերյանը մեծի քաղաքստանը քրեական Արարժանի Մորուկյան Քաղաքական եւ Քաղաքական դրաս Նասորի Ալբայդարը ֆրանսիսկո Սաչակոմյան Պաշտուն Ջիտեսերի Վարարի Չամերի Շուն Թադարով եւ Քաղաքացիներով եւ քեզ բարի քաղաքական քաղաքի Հայաշեն Գևիշ Գևանյան Սկավիների Ամեն Օնյա Վերմերի Սուս Քրիստոս Ամեն Օդորս Քրիստոսին Այդ Orientis, subjectiato, de este arcaico, de insignato, vobis vetis erecti, sas me anabasor, vobis asor, et omnes spatis me, vobis elemento, meros catalanas, de vita mis mesi constitium, arcaeas mesi chare, sicoi arcaicium, et sorocium, et manca unianus, amen. Yeah.